Փաշինյանը հերով արտակ արձակի, որ Հայաստանում արգելված են, ինձ ընդհատել են, հիմա կավարտեմ, որ Ես եմ որոշում իմ հետ տենց խոսալ, տիկին Վարդանյան, չի կարելի։ Այսինքն շուրգալ ձերքով ինձ ասել, ինձ ընդհատել են, ես հեսա կավարտեմ, ավարտվեց ձեր ելույթը, նստեք ձեր տեղը։ Այսինքն դա նշանակում է, որ բանախոսը պետքա շուրգա ազգային ժողովի նախագահին ձեռով անի, ասի ես կորոշեմ, ուրեմն ես եմ ստեղ որոշելու, ազատեք ամբյոնը։ Խնդրեմ պարոն Աղազարյան, համեցեք։ Պարոն Բագրատյան։ Պարոն Աղազարյան, մի րոպե։ Պարոն Ղազարյան, պետք չի ինձ պաշտպանել պարոն Բագրատյանից։ Պարոն Ղազարյան, դուք էլ լռեք, կլռեք, երբ որ ասում եմ լռեք, ուրեմն պետքա լռեք։ Սա ազգային ժողովի նիստերի դահլիճն է, ձեր հայաթը չի։ Դու խելոք մնա, այդ ինչ խոսալու ձև է։ Մի հատ վերջացրեք է սկանդալներ սարքելը։ Պարոն Ղազարյան, մի հատ լռեք դուք։ Ես ուզում եմ հասկանամ, դուք այսքան ժամանակ մի հատ ելույթ չեք ունեցել։ Ուրեմն ձեր խմբակցությունը կարգի հրավիրեք։ Պարոն Ղազարյանը իրան իրավունք է վերապահում, դահլիճ չմտած ընդեղ աստիճանավանդակից հրահանգներ է տալիս։ Մյուս պատգամավորը ինձ ասում է ես կորոշեմ, երբ եմ խոսալու, կարգի հրավիրեք ձեր խմբակցությունը, թե չէ ես կարգի կհրավիրեմ։ Ուրեմն կարգի հրավիրեք ձեր, ասում եմ, չհամարձակվեք, մտնել ազգային ժողովի նիստերի դահլիճ, ընդեղ աստիճանավանդակից կարգ ու կանոն թելադրեք։ Ուրեմն ես կրկնում եմ, դա ձեզ չի վերաբերվում, ես նիստերը վարում եմ նենց, ոնց որ գտնում եմ ճիշտ, այսինքն ինչ նշանակում, դուք պետք է որոշեք, թող խառնվեն, թե չխառնվեն։ Լռեք։ Պարոն Մինասյան, նստեք պարոն Աղազարյանն, բանակցությունների մեջ չենք մտնում, նստեք։ Սենց ֆորմատ չկա։ Նստեք ձեր տեղը, շարունակեք պարոն Աղազարյան։ Չեմ սկսել։